Համեցի։ Ներկայացեք, խնդրեմ։ Լազարյան Լևոն։ Արամ Երկանյանի եղբոր փեսան։ Եղբոր փեսան։ Վահե Երկանյանի դստրերը։ Ես եմ Վահեի փոքր աղջիկն եմ, Երկանյան Ռոզա։ Ապրում եմ Վանաձորում։ Շատ լավ կոթող էր, հուզիչ էր, շատ մեծ բավականություն ստացանք։ Ես ինձ մեծ արեցին մեր լավ հերոսների։ Քույրիկս է Թերեզան։ Ես էլ Թերեզա Երկանյանը։ Ես Արցանի համար շատ եմ մտածել։ Ես նույնիսկ նամակ գրեցի թաղապետարան, այն ժամանակ Տարոն Մարգարյանն էր, որ ասեցի, ուզում եմ, որ իմ երեխաները, մանկապարտեզի սաները, գան, իմանան, որ այսպեսի հերոս հորեղբայր ունեմ, կուզենան, որ մի հատ հուշարձան կամ մի այգի, զբոսայգի լինի, որ իմ սանիկները գան, իմանան, որ մենք սենց հայ հերոս մարդ ունենք։ Բայց իմ հերա մնաց։ Աստված ձեր ձայնը լսեց և այսօր սակա։ Այո, Աստված իմ ձայնը լսեց։ Ահա, դուք էլ ներկայացեք։ Արամ Երիցյան, Սուսաննա Երկանյանի, Արամ Երկանյանի կրտսեր եղբոր, Վահե Երկանյանի թոռն է։